ասած կան է։ Հիմա իմ ասածը բոլոր հաստատված է, համաշխարհային քաղաքական ստրատեգիական քարտեզի վրա ամրագրված է, բայց ոչ սովետական։ Խեղաթյուրած է, փչացած է, տարծված է, բայց դա կար չունի։ Ուրեմն այս իրականության մեջ կա։ Ես ուզում եմ դերան ասել, որ 18 թիվը ես ցոկայր եմ հասկացնում 2018 թվի հետ եմ ուզում համանալ։ Ուրեմն 18 թվականին մի հայորդի քաղաքական դեր բացառիկ դեր խաղաց Հայաստանի պատմության մեջ, Տարան Մանուկյանն է։ Արամ Մանուկյանը, որ Բաքվի հնապաշտպանական շրջանը 18 թվականին կազմակերպեց հայկական ինքնապաշտպանական շրջանը, և միամսից ավելի կրվեցին, Արամը ստեղծեց պետականության մոդել, բաներ ձևով, կոմիտեներ, բաներ, հետո Արամին դրամար են ուղարկել ազգային խորհրդից Արարատյան դաշտ, որպեսզի մինչև իրենք դժամանեն ինչ-որ բան կպարզվի, ստեղծեց պետականության ուղարկեց։ Արամի կյանքից է դրան է հայտնի, շատ-շատ բան կա, բայց որ մեր ժողովրդի պիտի իմանա, էլ երիտասարդին հատկապես։ Արամը 18 թվականի մայիսին ընտրվել է դիկտատոր, դիկտատորը ընտրվել է անգլիական այգու միտինգի ժամանակ, որ այսօր այդ Հակոբ Պարոնյանի թատրոնի դիմացի այդ շրջանն է, այգի է եղել, Արամը տեղում չի եղել, ժողովուրդ հավաքվել է, աղետ սարդարապատը չէ եղել, այդ աղետի պահին և որոշել են, որ Արամին դիկտատոր ընտրել։ Ընտրել են դիկտատոր, Արամին գնացել հայտնել են, Արամ զարմացել է, թե ես ինչ դիկտատոր, ասել են չէ, ժողով է եղել, երբ ես դիկտատոր եմ ընտրել, եթե դու պարտավոր ես քո ժողովրդին գլխավորես, հետո ուրիշ որ եղա։ 18 թվականի ապրիլ մայիսին հրապարակում հավաքվեց հայ ժողովուրդը 2000 թվին, և Նիկոլ Փաշինյանին հրճակեց համահայկական լիդեր, հիշում եք, վարչապետ ընտրեց, ժողովուրդն ընտրեց, դա լիդերի ընտրությունն էր։ Եվ այստեղ ես որ ես եմ եղել, դուք էլ եք եղել, հատուկ սարկած բան չի եղել, ժողովուրդ ինքնավող կազմակերպել է, սա մի բան է ապացուցում, որ լիդեր է ժողովուրդը որոնում, երկրորդը բայց լիդերի բարական չի, մեր ժողովուրդ իսկապես խորհրդանական ժողովուրդ է, և կանգնում քվարկում է, այդ պահին լիազորություն է, սրանից բարձր լեգիտիմություն աշխարհում չի կարող ունենալ որևէ, մեր վարչապետը եսօրվա լեգիտիմության աշխարհում աշխարհումը բարձրն է, և մրցակից չկա, բայց ես ուզում եմ հետևյալներ ասել ձեր թույլտվության, կարծում եմ, որ այսօրվա հետ ուղղակի լավ է։ Ես անձամբ ուզում եմ իմ անունից և իմ համախոհների անունից շնորհակալություն հայտնել ապրիլյան պատերազմի ուրեմն նախ մասնակիցներին, զոհվածներին ցավակցել և նրանց հերոսություն ընդգծել, սասնածրերի ապստամբությունը և նրանց շնորհակալություն հայտնել, իր սարիթաղի իրադարձումներին մասնակից նաև լրագրողներին, որոնք այդ հայկական կոչված սերժական ներքին գործերի զորքերի դաժան սպանդի պայմանները դիմադրում են, աղջիկների լուսանկարներն, դուք գիտեք բռնությունները և այլն, դրանից հետո ուրեմն այս երկու գործողություններ, որոնք երեցին հանգեցրեցին թավշա հեղափոխության, այսինքն դա ինքն ինչ ստացվեց, շնորհակալություն ենք Պետերանքը միացին, Սամվել Բաբայանյանին շնորհակալություն հայտնում, և նաև, որտեղ նաև կանգնած այդ բանակի ապուխներում, մենք գիտենք ինքնապաշտպանական ինչ դաժան կռիվներ են եղել, անձև վիճակում, և նաև Վահան Շիրխանյանին, որը Հայաստանի բանականության շինության մեջ, ով որ գիտի, բացառիկ դեր է խաղացել, և ասենք հետևյալը այսպես, քանի 18 թիվ 1900 հաջորդը միասնական ներկրում էր Սարդարապատում, 18 թիվ Երևանում, մեր աչքի առաջ մեր մասնակցության ամբողջ համահայկական էր, հիշում եք այդ օրը, որ հարցազրույց էին տալիս, ամբողջ հաջորդը կազմակերպել էր երկրի մոլորակով, մայիսի 2-ին, երևի հայ չկար, որ կենդանի բանական ուղեղում էր և անում էր։ Ես ուզում եմ նրանց առաջին երթի շնորհավորել, որովհետև այս հաղթանակը, որ մենք ասում ենք անարյուն է, կարող եմ ասել, այդքան էլ անարյուն չի։ Ապրիլյան պատերազմի իրադարձությունները հիշեք, նաև մեր աղջիկների նկատմամբ և ոտնձգությունները սարիթաղում, հատկապես որ տեսել ենք, այս բոլորը հանգեցրեցին ուրեմն այդ բանին, թավշա հեղափոխությանը, ես ինչ ձեզ մոտ ասել եմ, կարծեմ չեմ էլ կասկածել Սերժ Սարգսյանը, եթե դրանք չմնային, հրաման էր տվել և Արյան Բաբնիկ էր սարքել, նա եթե վստահվեն էր էլ կսարքել, ասպետոր է, ինչպես որ իրենք են ասում, հիմա դիմադրում են, իրենց պիտի առաջարկել, հանձնում եք վրձեք և Հայաստան պիտի առաջանալ, ուղղ մենք պետություն պիտի առնանք և հայտնել, որ այդ հեղափոխությունը նույնիսկ Ռուսաստանի կողմից լավ ընդունել են։ Ժիրայրի Պաշինյանի և Նիկոլ Փաշինյանի
հասարակության պատասխան հայտեր որ այդ դուք հարցակե Ես թվում է դեր ինչի պատասխանես որ չի գալի Ես թվում է որ այստեղ մի քիչ այդ հարցի սրացում կա ես ներքին բան չեմ ուզում ասել եթե մենք քաղաքացիներ ենք պիտի իրենց ասենք որ եւ Նիկոլ Փաշինյանի եւ Սեֆեդյանի աշխատանք Հայաստանի համար է եւ ուրեմն հարցի լուծումները պետք է գտնեն անպայմանորեն բայց ես ձեզ մոտ եմ ասել